Հետա քիրա երեք Barcamp-ի կայքով նայում էի իմ մեջում, եթե ինչ որ մեկը տեսել է, իմ 10 տարի առաջվա թոքը կար։ Փաստորեն 10 տարի առաջ Barcamp-ին իմ առաջին ելույթն էր Barcamp-ում ու թեման How to date a geek girl։ Այդ ժամանակվան շատ բանա փոխվել իրական։ Ու ցած հետ եմ նայում շատ հետաքրքիրա ու հիմա այդպես ահագին նոր բաներ ունեմ կիսվելու ուրիշ ոլորտից։ Մի փոքր իմ մասին պատմեմ, որ հասկանաք ինչի եմ ստեղ, ինչի եմ բաբշես սրա մասին խոսում։ Ես ինժեներական կրթություն ունեմ, մասնակցությամբ ծրագրավորող եմ, բայց հետաքրքրությունների բերումով շատ տարբեր ոլորտներում եմ աշխատել, տարբեր մասնագիտություններով։ Իսկ վերջին 7 տարին աշխատում եմ remote միջազգային ընկերություններում, նաև ահագին ժամանակ աշխատում եմ freelance հիմնական տեղական շուկայում, freelance տարբերակով training-ներ եմ արել, պրոյեկտներ եմ ղեկավարել, միջոցառումներ կազմակերպել, Barcamp-ի համակազմակերպիչներից էի մի քանի տարի։ Ու այդ կյանքը ինձ շատ հավես էր, շատ բաներով օգնում էր։ Այս պահին ես մի քանի 4 տարբեր բան եմ անում, part-time եւ freelance։ Մի միջազգային ամերիկյան ստարտափում եմ աշխատում որպես operations director եւ ֆինանսական գծով տնորեն։ Զուգահեռ անում եմ UNDP Հայաստանի Kolba Lab-ի Kolba Jobs platform-ն եմ համակարգում, որը նվիրված է հենց freelance ու remote աշխատանքներ, այդ աշխատանքային ձևաչափերը promote-անելու նամիտված, հատկապես օրինակ շրջանների երիտասարդների շրջանակում, որ մանան, որ ուրիշ ձևաչափեր կա, որ կարող են սովորել ու աշխատել Հայաստանից դուրս, լինի գտնվելով Հայաստանում։ Նաև իմ ստարտափն եմ սկսել վերջապես, որ էլի նման հարակից թեմայով է։ Ես օգնում եմ մարդկանց, ովքեր չեն ուզում full-time աշխատել, հատկապես ծիրախը դիգրետում գտնվող կանայք են, ովքեր չեն ուզում երեխայից կտրվել full-time աշխատել, իրենց ապահում ենք remote աշխատանքով միջազգային ընկերությունների հետ, հիմնականում որպես virtual assistant, administrative, վաճառքի գծով եւ այլն։ Մի խոսքով այս թեմայով շատ բան կարող եմ ասել։ Շատերը, որ freelance են պատկերացնում, sense պատկեր են պատկերացնում մտքում, հա, չգիտեմ, ու մոտ է sense ասոցիացիա freelance-ի հետ։ Համենայն դեպս, մինչև անցած տարի, մինչև lockdown-ը, շատերի մոտ freelance-ը sense ասոցիացիաներ ուներ, չէին պատկերացնում իրականում ինչ է։ Հա, ինչ որ բանով իրականության հետ բաներ ունի, ընդհանուր կոն աչ կողմ ես եմ սևանում, բայց միշտ չի, որ freelancer-ի կյանքը այս տեսքն ունի։ Երկուսն էլ, ինքը կարա լինի եւ լավ եւ վատ։ Եթե դու պարտավորված ես դառնում, դա վատ է, եթե քո հավեսին ես անում ու շատ քո սիրած, ասենք, գիրք ես գրում, քո passion-ն ինչ որ նախագծով ես զբաղվում, ինքը իհարկե շատ кайֆա, որ դու կարաս օֆիսում չանես, այլ շեզլոնգի վրա անես։ Շատ միֆեր կա freelance-ի remote-ի հետ կապված, փորձեմ մի քանիսը ներկայացնել, համ լավ կողմեր, համ վատ կողմեր, բայց միջավ այդ ուզում եմ հատ հասկանանք տարանջատել, հա, մարդիկ շատերը խառնում են ինչա remote-ի, ինչա freelance-ը, հաճախ տարբեր բան են, սխալ տերմին են օգտագործում։ Իրականում remote աշխատանքը շատ նման է նույն գրանցված office-ային աշխատանքին, մարդը նույն պայմանագիրն է ունենում գրեթե, նույն տիպի աշխատավարձ, նույն բենեֆիտներ, ուղղակի ինքը պարտավորված չի աշխատել գրասենյակից, կամ գոնե մասամբ հիմա օրինակ շատ տարածվել է հիբրիդ մոդելը, որ շաբաթը մի քանի օր տնից է, մի քանի օր օֆիսից է, այդ արդեն փոխ համաձայնությամբ գործատուի հետ, բայց remote աշխատանքը ինքը միակ տարբերությունը այդ գտնվելու վայրն է, որ դու կարող ես չգտնվես նույն քաղաքում, նույն երկրում, դու աշխատես ամերիկյան ընկերության հետ, ուղղակի Հայաստանից, այդ remote աշխատանքն է։ Ինքը անպայման չի լինի ճկուն գրաֆիկով, հա, remote չի նշանակում, որ դու flexible ես, երբ ուզես աշխատես, երբ ուզես չէ, հիմնականում նույն գրաֆիկն ունի, եթե part-time ես, ելի ասենք, չգիտեմ, 9-ից 6-ա, կամ եթե օրինակ Ամերիկայի հետ ես աշխատում, հիսարաբար նենց են անում, որ ինչ որ ժամեր overlap լինի time zone-ի հետ, օրինակ, չգիտեմ, գոլեգաների հետ կարողանաս call-եր ունենաս 3-ը ժամը, մի քիչ shift-ի դա, կամ կարող ես ճկունություն ունես ընդհանուր քո օրվա ժամերը դասավորելու, բայց ինչ որ ժամեր պետք է միշտ on-line լինես, Slack-ում լինես կամ ինչ որ տենց ինչ որ ֆորմատ։ Հիմնականում ունի նույն պարտավորությունները, նույն բենեֆիտները շատ հաճախ, այսինքն մարդը կարող է աշխատի Google-ում, աշխատի Հայաստանից, ունենա նույն privilege-ան, բացի նուծրի ուտելիքից ու snack-երից, ինչ ընդեղի աշխատողները, հա։ Ինչա freelance-ը։
Freelancer լրիվ ուրիշ ֆորմատ է, ավելի շատ freelance-ի գործը պրոյեկտային է։ Freelancer-ը աշխատում է կոնկրետ ինչ-որ հստակ բաներով, task-երի վրա, կոնկրետ հստակ deliverable-ներ ունի, ինչ պետք է ինքը ի վերջո ներկայացնի client-ին։ Freelancer-ը ինքն իր գլխի տերն է, ինքնաշխատ է, ինքնա իր self-employed ոնց որ ասում են, ինքնա որոշում ում հետ աշխատի, եթե դու աշխատող ես, թեկուզ remote, դու շատ ընտրություն չունես, թե որ պրոյեկտը վերցնես, որը չես, freelancer-ը կարա ասի, okay, ես client-ը հավես է, ստեղ սովորելու շատ բան կա, ուզում եմ ես պրոյեկտի վրա աշխատեմ, ես մեկը չէ, freelancer-ը ինքնա իր ժամանակը տնորինում, երբ աշխատի, ուզում ամբողջ օրը պլաժում լինի, գիշերը կոմպի առաջ աշխատի, ինքնա որոշում, հետո freelancer-ը ինքնա պատասխանատու, օրինակ իր հարկերի համար։ Չգիտեմ, շատ քչերն են այդ մասին մտածում, բայց այտենց պահել կա, freelancer-ը ինքը պետք է հոգտանի գրանցման, հարկերի եւ այլի մասին։ Ու կարա աշխատի որտեղից ուզի, կարա տնից աշխատի, կարա co-working-ից աշխատի, մի խոսքով բավականին շատ ճկունություն կա այստեղ։ Ոնց տեսնում եք, շատ տարբեր են, հա, freelancer-ն ու remote-ը ու պետք չի խառնել։ Հա, ու freelancer-ը հիմնական, քան որ project բան է, համանախակված է project-ը, նաեւ ինչ-որ ժամանակ կի բանի մեջ, ասենք, երկու ամսանոց պրոյեկտ է կամ, չգիտեմ, ինչ-որ մի բան կա, ժամանակի սահմանափակում կա։ Այս երկու ֆորմատները բավականին շատ հավես դրական կողմեր ունեն, ոնց որ շատերը պատկերացնում եք, նու բացի ճկունությունը, որ ավելի ճկուն ես որտեղից աշխատել, երբ աշխատել, նաև օրինակ կան մարդիկ, ջեմ ձեզ, եթե ձեզ կտեսնեք այս նկարագրության մեջ, ուրախ կլինեմ իմանալ, որոնք ուղղակի իրանց համար ձանձրալի է աշխատել մի ընկերությունում, մի product-ի վրա, մի շփվել նույն շրջանակի հետ, ամեն օր առօրյան նույնը լինի, իրանց պետք է ավելի դինամիկ միջավայր, այսինքն տարբեր բաների վրա կարողանան աշխատեն, switch լինեն մի task-ից մյուսը, տարբեր միջավայրերում, տարբեր ոլորտներում, այդ իրանց ավելի շատ էներգիա տալիս ու challenge level-ը համապատասխան է, այսինքն ոչ այնքան դժվար ու անթատ ինչ-որ բան պետքա ձգտեն, համ կիրառում են իրանց իմացածը ոնց որ adekvatzով, համ էլ այնքան challenge-ա, որ հավեսա նոր բան է սովորում, նոր փորձություններ է հաղթահարում, full-time աշխատանքի դեպքում այդ մի քիչ ինչ-որ դժվար է, էլի, որ դու մի ընկերությունում այդ նոր մարդիկ կարող է հաճախ գործ փոխեն բան, երբեք իրենց կյանքից այդքան գող չեն, այդ ուղղակի մարդկանց տեսակը, մարդկա իր համար էտ է, ինքը ավելի սաբիրություն է սիրում, իրան պետք է օֆիսից նստել, աշխատել, իրան պետք է միշտ ինչ-որ կոլեգաներ ունենալ շփվելու, այսինքն դենց չի որ, հա, ինքը շատ հավես է, բայց ամեն մեկի համար չի, այդ արդեն կա, ձեր խառնվածքից, ձեր նույնիսկ մարդ կարող է կյանքի տարբեր փուլերում տարբեր նախընտրություններ ունենա, հա, ասենք երեխա ունենալուց իրան շատ հարմար է լինել ֆրիլանս, աշխատել remote, միջև այդ հակառակը, մի խոսքով պետք է հասկանաք, որ փուլում ձեզ որն է հարմար։ Ну հատկապես ոնց որ ասեցի, Հայաստանում այդ խնդիրը կա, որ մամաները, երբ որ երեխային ունենում, իրանք դժվար շատ ընտրության առաջ են կանգնած, կամ պետքա երեխուն թողեն փոճու ժամանակ վերադառնան աշխատանքի, որ համ եկամուտը շարունակեն ունենալ, համ որ հետ չմնան ոլորտից, դե արագ է զարգանում բնականաբար, մանավանդ տեխնոլոգիաների ոլորտում անթադ նոր բաներ է փոխվում, եթե մի տարի, երկու տարի ձիգրետում մնացիր, վсё, դու չես կարա վերադառնաս, դու պետքա լիքը բան քեչափանես, սովորես ու շատ դժվար է լինում։ Remote աշխատանքը ու freelance-ը ահագին այս հարցը լուծում են։ Դրա համար լավ կլինի, որ շատեր իմանան, որ այտենց հնարավորություններ կա ու ունենան ռեսուրսներ նման աշխատանքով զբաղվելու։ Ուրեմն թերությունները կան, չեմ շղթում, չգիտեմ, ինչ թերություն եք պատկերացնում ֆրիլանսի։ Բալանս չկա։ Կյանքի ու աշխատանքի կարա եւ լինի, եթե շատ փորձառու ես, բայց հա, այդ խնդիրը կա։ Էլ ինչ թերություն եք պատկերացնում ֆրիլանսի։ Կոմունիկացիայի ամեն դեպքում։ Իրականում ֆրիլանսերի համար ես իմ մաշկի վրա դա զգացել եմ, մարդկանց հետ շփվելու պակասը, երբ որ չկան կոլեգաներ, ում հետ coffee break-եր ունենաս, այդ water cooler conversation, ասեմ, ջրի ապարատի մոտ մարդիկ, որ հավաքվում են, ես ինչի ավտոմատ փոխվում, չգիտեմ։ Այդ բանը շատ է պակասում։ Այդ պակասը իրականում որոշ չափով կարող են լրացնել co-working-ները, երբ որ մարդը ոչ թե տնից աշխատում, այլ co-working space-ից, այնտեղ այդ community-ն ամեն դեպքում ապահովում է այդ բանը։
Հետո օրինակ ֆրիլանսերի պետք է պարտավորը ինքը իր աշխատանքային տարածքի մասին հոգտանի, ինքը պետք է ունենա հարմար տեղ, որով աշխատի, որը կտրամադրի, որտեղ եթե դու նույն տարածքում ես աշխատում, որտեղ հանգստանում ես, ինքը էֆեկտիվ չի, պրոդուկտիվ չի։ Օրինակ, չգիտեմ, դիվանը կամ ճաշասենյակի աթոռը ամենալավ տարբերակը չի in the long run, ասենք, քո մեջքը այդ քես հաստատ իմաց կտա դրա մասին, երկար չի այդպես բանով սեթափով նստել աշխատելը խնդիրներ առաջացնում, պետք է կարողանաս քո համար հարմար, անաղմուկ, առանց distraction-ների տեղ ունենաս, ապահովես նույն co-working-ն էլ փողարժի։ Պետք է գտնես մի խոսքով տենց տարածք ու բացի այդ պետք է օրինակ շատ աշխատողներ բնականաբար օֆիսից տանում են կոմպյուտերներ, device-ներ, լիցենզիաներ, software-ներ, freelancer-ը ինքը պետք է այդ ամեն ինչը իր համար ապահովի, հա, եթե, չգիտեմ, ինչ-որ software-ը օգտագործում իր աշխատանքում, լավ device ունենա, անթադ թարմացնի եւ այլն, freelancer-ը այդ ամեն ինչը պետք է ապահովի ինքն իր համար։ Ու բացի այդ իհարկե ֆրիլանսերի ամենակարևոր բանը, որ ինքը պետք է ունենա ու զարգացնի, այդ self discipline, ինքնադիսցիպլինա, ինքնակազմակերպման հմտություններն է, որը հատկապես առաջին երկու տարում շատ խնդիրներ կանի հենց նույն work life balance-ի պահով, չգիտեմ, deadline-երին հասնելու պահով, ահագին բաներ կա, որ դու երբ դու գիտես ինչ որ բան պետք է անես, ինքը կամ անդադ քո կախված է քո վրա ու դու միշտ ոնց որ աշխատանքի մեջ ես, չես կտրվում հանգստանում, չունես այդ ժամը 6-ի կամ 7-ի բանը, cut-off time-ը, այդ պահը պետք է mentally պատրաստ լինել, train լինել, առաջին 1-2 տարին շատերի մոտ այդ մեծ challenge-ը, ինքը կարա մղձավանջ դառնա։ Ու իհարկե մյուս մեծ թերությունը այն է, որ ֆրիլանսերը հատկապես սկզբի ժամանակ պետք է անթաց զբաղվի client project գտնելով, հա, չգիտեմ, platform-ներով, ա ֆրիլանսերական, Upwork-ի, ինքը բավականին junk էներգիա պահանջում ու նաև որոշ հմտություններ, որ առաջացած չգիտեմ, որ քեզ պետք է օրինակ ոնց քեզ վաճառես, ոնց քեզ ներկայացնես, հա, ֆրիլանսերը պետք է կարողանա ճիշտ ներկայացնի իրեն, չգիտեմ, իր personal branding-ով զբաղվի, site սարքի եւ այլն, կարողանա անընդհատ ոնց որ մտածի, թե ոնց է ապահովելու իր պրոյեկտները, իր եկամուտը, շարունակականությունը։ Ու ինչ որ ժամանակ հետո լավ նորություններ են, որ լավ աշխատելուց հետո այդ flow-ն արդեն հստակեցվում է, դու արդեն ունես referral-ներ, ունես մի client-ով յուսին աբերում, արդեն մշտական բաներ ես ունենում, բայց միջև այդ բավականին շատ պետքա պատրաստ ես, որ ժամանակի ու ջանքի ներդրում պետքա անես անընդհատ այդ պրոյեկտ client գտնելու process-ի վրա։ Ու իրականում ոնց որ խոսացինք հմտություններից, հեռավար աշխատանքը, չգիտեմ, շատերը երևի անցած տարի լոկդաունին ժամանակ սկսել են աշխատել remote ու ինչ որ հասկացել են, որ ինչքան է տարբերվում, հա, remote աշխատանքը օֆիսային աշխատանքից, ինչ լրացուցիչ սկիլեր ա պետք, օրինակ կոմունիկացիայի սկիլը, որ առաջ հեշտ էր մարդուն անձամբ տեսնում, ասում էի, պետք է այդ ամեն ինչը գրավոր նամակով, որ չձգձգվի, չտուժի, որ sensitivity-ն չկոնակ, ինչ որ feedback պետք է տաս, ու դու դեմարդեմ չես կարող տաս, ոնց անես, որ ինքը ճիշտ հասնի, սխալ չհասկացվի, այսինքն այդտեղ շատ պետք է լինում, այս չգիտեմ ինչի ա բան լինում, պետք է կարողանաս կոմունիկացիայի բանը զարգացնես քո, ու հատկապես եթե դրսի հետ ես աշխատում բիզնես կոմունիկացիան, անգլերենով ճիշտ գրել, նամակներով, որ ճիշտ քեզ հասկանան, ինքը ինչ-որ ժամանակ պետք է անընդհատ վարժվես, հա, այդ գրավոր լեզվին, որը բավականին տարբերվում է մեր պատկերացրածից, ասենք, առօրյայի։ Բացի այդ, ասենք, լավ tech literacy-ա պետք ունենալ, ասենք, տարբեր պլատֆորմներից օգտվել, task management software-ներ, collaboration tool-եր, որոնք հեռավար աշխատող ֆիրմաները օգտագործում են, պետք է կարողանաս դրանք լավ իմանաս, հմտանաս, որ աշխատանքը չտուժի։ Եթե ստեղ ինչ-որ tech ֆիրմայում աշխատել եք, շատ այնտեղ գործիքներ արդեն կիրառում եք, այդ առումով օքեյ է, բայց ամեն դեպքում շատ սպეციფიկ բաներ ապետ լինում, տարբեր ընկերություններ, տարբեր համակարգեր են օգտագործում, պետք է լինում, ասենք, չգիտեմ, առաջ հիմա հուսովեմ տենց բան չկա, բայց ես երբ որ ուսանող էի այդ ժամանակ բարեկամներ ծանոթեց, որ ասում ես կոմպյուտերով կորս չեմ կարող անեմ, ես կոմպյուտեր պետք չի, ես հիմա փաստենա, որ շատ գործ կոմպյուտերով է արվում, ուզես չուզես պետք է այդ գործիքներից կարողանաս օգտվես, չես կարա ասես այդ իմը չի, չեմ կարող, դժվար է տրվում, եթե դրա մեջ ես, պետք է իմանաս, ու տարբեր soft skill-եր ա պետք լինում, օրինակ time management, հա, ոնց դասավորես ժամանակը, ոնց estimate անես, ինչքան ա տևում, պետք է մի քիչ, օրինակ, intercultural sensitivity-ն ասում, օրինակ,
հեռավար աշխատելուց կարող ես շատ տարբեր մարդկանց հետ աշխատես, բազմապիսի խայտաբղետ մտածելակերպով, տարբեր բզիկներով, հատկապես տարբեր ազգերի մեջ պետք է մի քիչ պատրաստ լինես դրան, մի քիչ այդ բան կոտ, այսինքն ստերեոտիպեր ա կոտրվում, պետք է հանգիստ լինես, որ չգիտեմ, քո շեֆը կարա լրի ինչ ու փախած մարդ լինի, կարողանաս ադապտացվես տարբեր միջավայրերի, տարբեր մարդկանց հետ լեզու գտնես, հա? Տենց բանա պետք։ Ну, իրականում նաև շատ պետք է այդ որ ասում եի selling դες ներկայացնել, նաև հեռավար ոչ միայն freelancer-ն ա պետք, նաև հեռավար աշխատողին ա պետք, որ դու ինչ որ բան ես անում, եթե չափից դուրս համեստես, ասենք չես սիրում քո գործը ներկայացնել, ինքը ստեղ քեզ շատ չի օգնելու, պետք է կարողանաս ճիշտ ներկայացնել, որ համ գլուխ գովալ չլինի, համ տենց ինչ որ թիթիզանալ, եսի ինչ անել, բայց համել համեստությունը ստեղ չի օգնում, երբ որ հեռավար ես աշխատում, իրանք չեն կարա տեսնեն տենց բաները նկատեն, պետք է ճիշտ ներկայացնես, որ օքեյ, արել ես, դա մի բան ավել ես արել, տենց սուսփուս որ մնաս չի լինի, պետք է ճիշտ անկյունը գտնես, ճիշտ լեզուն հասկանաս ոնց ես այդ պատմում։ Հիմա թող գովաս չհնչի, նոն բանը շահույթի հետապնդող բանը, նախաձեռնությունը Global Jobs-ը տենց մի հատ survey-ա սարքել, անվճար կարող ես հարցերին պատասխանել, տենց բավականին երկար research են կարել այդ skill-երը, որոնք ոչ մասնագիտական պետք են գալիս, հա, remote ու freelance աշխատելուց, դասակարգել ենք ու հարցերի միջոցով կարող եք պարզել ձեր personalized բան եք ստանում, արդյունք եք ստանում, թե որնա ձեզ մոտ լավ, որնա վատ ու ռեսուրսներ ա տալիս, ոնց բարելավեք, հա, եթե ձեր մոտ time management-ի խնդիր ա, ձեր մոտ, չգիտեմ, էս ինչն ա ավելի հարց, ձեր ներկայացնել selling-ի խնդիրը, personal branding-ի խնդիրը, դուք ավելի ոնց որ այդ survey-ը անցնելուց կարող եք պատկերացնել ինչի կարիք ունեք ու ինչ որ բաներ հինթեր ստանալ, ոնց կարող եք այդ բարելավել։ Դե project management բան ներկայացրեցի, որ ինչ որ չափով դրանք պետք է գալիս ամեն դեպքում իմանալ, մի քիչ այդ մասի գիտելիքներն էլ են հարցմանում ու նաև մոտիվացիայի աղբյուրներ, որովհետև դա էլ է շատ կարևոր, երբ որ քո մոտիվացիան դու ունես full-time աշխատանք ու դու, չգիտեմ, պետք է office գնաս, ինչ որ deadline-ներ ունես, բան freelancer-ի մոտ ինքը շատ է ինքնա կառավարման վրա է ու պետք է գտնես քո մոտիվացիայի աղբյուրները, որ ինքդ քեզ ճիշտ բան անես, որ աշխատես, որովհետև երբեմն լինում է տենց գնում ես անդունդը անթատ ինչ որ հարց ես քեզ անթատ տալիս, ինչի՞ս էր պետք, ինչ անեմ եւ այլն։ Ուզում եմ մի քիչ այդ personal branding-ից խոսամ freelancer-ի համար ու նաև եթե ուզում եք remote աշխատանքների դիմել սկսեք աշխատել, պետք է սրան ուշադրություն դարձնեք, ոնց եք ձեզ ներկայացնում online ու ոչ միայն, օրինակ interview-ների ժամանակ շատերը սայթ են սարքում personal կայք, որտեղ օրինակ դնում են իրանց portfolio-ն, եթե կարող են օրինակ նախկին աշխատանքներից դնում են testimonial-ներ, եթե freelancer-ը client-ները հաճախ օրինակ platform-ներում մանավանդ դնում են, ով շատ հավես է, եւ այլ մանավանդ, եթե ինչ-որ անունով կազմակերպությունն է, դրան շատերը ուշադրություն են դարձնում, դու հավաքում ես տենց ինչ-որ դրական feedback-ի, տենց կտորներ ու տեղադրում ես քո profile-ում։ Ну LinkedIn profile-ը, որտեվ հիմա շատ այդպիսի աշխատանքներ LinkedIn-ով են մարտի գտնում, պետք է կարողանաք լավ ձեզ ճիշտ ներկայացնել social media-ների ձեր էջերը, ինչ եք դուք կիսվում, ինչ եք տեղադրում, այդ ամենը ձեր մասին շատ բան է ասում, բնականաբար երբ շատերը հասկանում եք ու այդ pitch անելը, հա, ոնց եք դուք ձեզ pitch անում interview-ի ժամանակ կամ client-ին կամ բան, այդ պետք է մտածեք ոնց եք ձեզ ներկայացնում, ոնց եք որոնք են ձեր դրական կողմերը ու նաև շատ փորձառու ֆրիլանսերներ միշտ խորհուրդ են տալիս, որ ամենակարևոր խորհուրդներից մեկը ձեր նիշան գտնելն է։ Կապ չունի, դուք օրինակ եթե web designer եք, դուք շատ տարբեր բաներ կարաք սարքեք, բայց եթե դուք օրինակ խորանաք տուրիստական սայթերի դիզայնի վրա ու դուք դառնաք, ասենք, դրա լավագույնը, ամեն դրա նրբությունները իմանաք, ձեր մրցունակությունը մի քանի անգամ ավելանում է։ Կամ չգիտեմ, դիզայներ եք, դուք կարող եք ձեզ ներկայացնել որպես, չգիտեմ, գեղեցկության սալոնների վիզիտկաների լավագույն դիզայներ ու կարող եք իրականում դառնալ, ոնց որ խորանալ այդ մի թեման ամենալավը իմանալ, դա կլինի ձեր key selling point-ը, դու կարողanak դրանով ներկայանալ ու ավելի մեծ շանսեր կունենաք գործ գտնելու, client գտնելու, քան եթե դու ուղակի որպես դիզայներ, հա, ներկայանաք։ Շատ բան կարող է նիշան գտնել, որը որ համ ձեզ դուր կգա, համ համեմատ քիչ մրցակցություն կունենա, որում դու կարող ես խորանալ, պորտֆոլիո հավաքել, փորձ ձեռք բերել, դրա բոլոր նրբությունները իմանալ ու դե շանսերը բազմապատիկ կավելանան նոր գործ ունենալու։
կոնկրետ մի քանի խորհուրդներ ֆրիլանսի համար, հա, շատեր գիտեք ֆրիլանս աշխատանքները, կան marketplace-եր, ֆրիլանս հարթակներ, որոնք որտեղ կարելի է գրանցվել, այնտեղ կլիենտները տալիս են առաջադրանքներ, նայել, դիմել, այդ մի քիչ պետքա ուսումնասիրել բավականին սկզբի ժամանակ ժամանակատար process-ը այդ հարթակներին ծանոթանալ, նախ գտնել, եթե ինչ-որ կոնկրետ մի ոլորտում եք դուք մասնագիտացած, գտնել այդ ոլորտի համար ամենատարածված հարթակները, որտեղ կան հարթակներ, որոնք ավելի շատ դիզայներների համար են, որոնք ավելի շատ tech աշխատանքներ են, գտնեք հարթակները, հետո հարթակի կանոնները պետք է լավ ուսումնասիրեք, ամեն հարթակ ունի շատ ինչ-որ specific կանոններ, ինչ կարելի անել, ինչ չի կարելի անել, չգիտեմ, Upwork-ն է ամենատարածվածներից մեկը, ինքը բավականին բաներ ունի, նպուծներ ունի, որ սկզբից սխալներ արեցիր, կարող ես, չգիտեմ, քեզ չհաստատեն, թեկուզ հենց առաջի քայլը, ձեր պրոֆիլը չհաստատվի այնտեղ, դուք account-ը չկարողanak ստեղծել, միչև հլը գործի դիմել եւ այլն։ Պետք է բացի օրինակ իր կանոնները կարդալուց, նաև online կարդակ review-ներ ու նաև ձեր ծանոթների մեջ։ Հայաստանում կան ֆրիլանսերների Facebook-յան խմբեր, որտեղ իրար հարցեր են տալիս, քննարկում են նրբությունները, տարբեր հարթակների խմբեր կան, մի քիչ բզբզալ է պետք, ժամանակ տրամադրել, խորանալ, որովհետև եթե սխալներ եք անում, հետո դժվար։ Օրինակ տարական բան, հա, ինչ որ ֆրիլանս հարթակում գրանցվեցիք, ձեր անունը ուրիշ ձև եք գրել, քան օրինակ անձնագրում ա գրած։ Գալիս ա վճարում ստանալու պահը, խնդիր ա առաջանում, որովհետև այդ համակարգը տենց ա փողողարկում, բանկի եւ այլն, մի խոսքով շատ խնդիր ա լինում, եթե մի հատ տարի տարբերությունից, հա, գրանցվելուց պետք ա ի սկզբանե ճիշտ գրել անունը, ճիշտ սփելինգով լինի։ Օրինակ հարթակներում շատ բաներ կա սպეციფიկ, օրինակ Upwork-ը ունի իր այդ connect-ների համակարգը, իր ոնց որ վալյուտան, որով դու պետք է առնես, որ դիմես աշխատանքի եւ այլն, շատ արեցիր եւ պետք է շատ լավ ուսումնասիրել սկսելուց առաջ, որովհետեւ օրինակ sense մի հատ բան պատմեմ, ես Skrill-ում գրանցվել էի մի քանի տարի առաջ, եւ մի 7-8 տարի առաջ Skrill-ը վճարային համակարգ է, տենց ֆրիլանս աշխատանքներ անում, բզբզում եմ, մեի տեսնեի, կարող եմ դրանով վճարում ստանալ թե չէ, հետո հասկացա, որ չէ, տենց մնաց, այդ account-ը չեմ օգտագործել։ Ասում եմ, տարիներ անցած տարի հայտարարում են մեր նախարարությունը, որ այո, Skrill-ը արդեն Հայաստանում հասանելի է, ես ուզում եմ մտնեմ, տեստեմ ինչ լավ է, ու գրում ա, որ ձեր account-ը blocked է, դիմիր support-ին։ Դիմում եմ support-ին, ասեմ, okay, բան, account-ը block-ը unblock կանեք, ես ուզում եմ նորից օգտվեմ, բան, բայց չէ, դուք բան ունեք, ban ունեք, բաժիզնին եմ, դուք ոչ մի կոմպյուտերից էլ փորձ չփորձեք գրանցվել, ձեզ բեն ենք անելու, չգիտեմ ինչ, ասեմ, օքեյ, կասեք ինչի, էլի, որտեվ չեմ օգտագործել, ոչ վճարում եմ ստացել, ոչ ինչ-որ տեղ եմ այդ account-ը տվել եւ այլն, բայց չենք կարա ասենք, գնացեք կարդացեք մեր ռուլերի այսինչ կետը, որտեղ ոչ մի գրած չի։ Ոտենց ամիսներով ես նույնիսկ եմ որ սկսեցի իրանց բան անել, ասենք դուք ի մասին ինչ-որ ինֆորմացիա ունեք, կարող է հեքեն արեք, կարող է ինչ-որ ուրիշ մարդ է օգտագործել, չի մանամ իմ account-ը ինչ ա եղել, դուք ի մասին տվյալ ունեք, GDPR, դուք ինձ պետք է ասեք, դուք ի մասին ինչ գիտեք։ Ոչ մի բան։ Հիմա միգուցե ինչ-որ բան սխալ եմ լրացրել, իրանք պարզել են, որ ինչ-որ տվյալ սխալ ա, չգիտեմ, բայց ոտենց բաներ էլ ա լինում, պետք է շատ ուրախ լինեք։ Ու լավ, բարեբախտաբար ինձ ինքը պետք չէր, երբեք չեմ էլ օգտվի Skrill-ից, բայց իմացեք, որ գրանցվելուց այդ տվյալների հավաստիությունը բան, պետք է էքստրա ուրախ լինեք։ Ինչ աշխատանքներ կարելի անել ֆրիլանս, մենք օրինակ Կոբայով անցած տարի, երբ որ դարավ տրենդ շատ ռիմոտ աշխատանքը ֆրիլանսը, բավականին ուսումնասիրություն արեցինք, բարձեցինք, որ որոշ ոլորտներ շատ մեծ բան պակաս կա, հա, օրինակ առաջինը software web development-նա, որը միշտ պահանջ կա, ամենաբարձրությամբ, սա 3%-ը հայտարարությունների այդ թեմայով է, graphic design, general product design, գրելու գործերը, content writing, copywriting, դա շատ պահանջված, web design, digital marketing, բայց այստեղ մի բան պետք է ասեմ, այստեղ 5-րդ կետով է գալիս, իրականում նույն Upwork-ում, եթե ուզենաք որպես digital marketing գրանցվել, դες նույնիսկ կարողա չհաստատի ձեր profile-ը, որովհետև այդ բանը շատ-շատ առաջարկը։ Իրանք միշտ փորձում են բալանս ապահովեն պահանջարկի առաջարկի, ու քանի որ հիմա համարը բոլորը փորձում են digital marketing-ը սովորեն, դառնան digital marketer, այդ
profile-ները արդեն չեն հաստատում, որտեղ արդեն հարթակը լիքն է նմանատիպ առաջարկներով, քիչ պետք է այդ պահին, այդ մասը ուշադիր ընեք, եթե ուզում եք անցնել freelance, մտածեք թե կոնկրետ ինչ եք ուզում անել, հա, կարող եք ինչ-որ մի բան սկսել, որը ձեր հիմնական skill-ը չի, բայց էլի գիտեք, օրինակ ձեռի հետ կարող եք content writing անել, սկսել, հետո հարթակին ավելի լավ սովորելով, ավելի լավ պատկերացնելով աշխատանքի նրբությունները client-ների հետ կոմունիկացիան, արդեն աստիճանաբար ավելի մասնագիտական ձեր ոլորտի գործեր անեք, կարող եք փորձել նմանատիպ, դա էլ կարելի է, հա, օրինակ տարբեր ոլորտներում freelance բաներ առաջարկել նույն հարթակում։ Գներեք մի հարց էլի, այս Upwork-ի ստատիստիկան է, թե Չէ, տարբեր բան է, Guru, People Per Hour, տարբեր հարթակներ ա ուսումնասիրած։ Մի քանի դեռ մեծ ուսումնասիրություն էր commission արելու այն, ու տենց բոլոր տեղերից ակումուլատիվ հավաքվել է։ Մյուս հարցը, որ շատ ուզում է ֆրիլանսերներին, այդ ու ռիմոտ աշխատողներին, այդ իհարկե վճարումներ ստանալու հարցն է։ Չգիտեմ, առնչվել եք դրա հետ, ոնց եք լուծում։ Շատերը միշտ PayPal-ից են բողոքում, իրական PayPal-ը հիմա հեչել ամենա տենց պոպուլյար հարթակներից չի վճարումներ ստանալու փոխանցելու, բայց օրինակ ոնց եք ստանում, եթե առնչվել եք ֆրիլանս ռիմոտ աշխատանքի հետ։ Pioneer։ Ինչ է։ Pioneer։ Pioneer, Transferwise, okay։ Իրականում հա արդեն հա մի քանի նրբություն կա դրա մասին հիմա կասեմ ու մի հատ էլ հարց կա որ քչերին ա հուզում բայց իրականում լավ կլինի որ հուզի այդ իրավական կողմնա ոնց էս գրանցվում հարկ տալիս էս թե չէ եւ այլն այդ մասին շատ տարբեր կարծիքներ կա ու վերջերս մենք բավականին ուսումնասիրել ենք խոսել ենք եւ պեկի հետ եւ տարբեր հաշվապահների հետ ուզեցել ենք հասկանանք լավ օքեյ մարդը ուզում է օրինականացնի իր եկամուտը տարբեր պատճառներով հա ոնց պետք է կարա ընդհանրապես որովհետեւ ինչ որ մի պահ կար որ ընդհանրապես ուզերել չէր կարող ասում են բալիկ ջան գնա գործ չունես գլուխդ մի բան արա պրոբլեմի տակ մի դիր Պարզեցինք հետևյալը, որ ֆրիլանսերը պետք է գրանցվի որպես ԱԶ, ինքնաշխատ, ու ԱԶ-ի բանով հարկվի իր եկամուտը հայտարարագրի ու հարկում ուծի։ Կապ չունի։ Հա, բայց մյուս կողմից էլ միգուցե պետք է։ Միգուցե հիմա կամավոր չանենք, ինչ որ ժամանակ հետո պարտադրեն ավելի դժվար է լինի։ Հա։ Որպես ընկերություն, չէ՞։ Եվ ՍՊ-ով գրանցում։ Ну, ընկերություն չէ, որպես անհատ ձեռներեց։ Հա, իրավաբանական անց ստացվում է։ Իրականում ամբողջ աշխարհում էլ տարբեր նմանատիպ սխեմաներ ա գործում, նույն ԱՄՆ-ում մարդը իր բանն ա ստեղծում, ինքը հայտարարագրում ա, ոնց որ ԱՄՆ-ում համ գործատուն ա հայտարարագրում, որ ես մարդկանց այսքան վճարել եմ, համ մարդը ինքը պետք ա հայտարարի, դա գիտեմ, որտեվ ես ամ էլի այդ թաքսերի բանով զբաղվում ու ամեն տարի ամերիկան ընկերությունները, ու եթե ամերիկայից աշխատել եք, գիտեք, դες միշտ տալիս են tax form ստորագրելու, W8W9 ա կոչվում, եթե US taxpayer եք, W9-ը, որը որտեղ ձեր social security համարն եք գրում, որ դուք էս հարկատուն եք ու գործատուն, որը ձեզ համար թեկուս մի անգամ բան ա տվել, ինչ որ պրոյեկտ ա տվել, $600-ից ավել պետք ա լինի տարեկան, որ այդ ֆորման բան անեն։ Ինքը դու արդեն իմանա, որ այս անձը, այս ID-ով ինքը այսքան եկամուտ ա ստացել ու դուք էլ պետք ա արդեն ձեր տարվա tax-երի ժամանակ այդ հայտարարագրեք։ W8-ն էլ ասում է, որ դուք ԱՄՆ հարկ վճարող չեք, դուք եք պատասխանատու, այդ իրականում տենց ոչ մի բան ասող ֆիրմա է, ֆորմա, որը պետք ա զոտ ֆիրմայի համար, որ ինքը հարկային մարմնին ասի, ես փոխանցել եմ ոչ ԱՄՆ taxpayer-ի, ես սրա հետ գործ չունեմ, սրա համար ես tax չեմ վճարում։ Իսկ իրականում եթե ամերիկան ֆիրման չունենա W9-ը, եթե ինքը վճարել է տարեկան $600-ից ավել ինչ-որ մեկի, ով ամերիկան հարկատու է, եթե այդ մարդը հարկը չվճարեց, ֆիրման ա վճարելու։ Դրա համար իրանք այդ պարտադրում են, միջև վճարում անելը բոլորը պետք է այդ ֆորման լրացնեն։ Այսինքն ինչ չի, որ շատ հեշտ է, էլի ամենտեղ էլ այդ ինչ-որ ձև լուծումը ու իդեալական չի դեռևս, միգուցե ինչ-որ ժամանակ հետո, որ արդեն շատանան այս աշխատանքները, այդ բանն էլ ավելի կհստակեցվի, բայց այս պահին մոտավորապես տենց է։ Վճարման համակարգերի առումով Հայաստանում լավ է, որ վերջապես հասանելի է Wise-ը, ես ինքս դրանով եմ հիմա վճարումներ ստանում։ Ինքը մի քիչ նրբություններ ունի, ինքը իրականում նախկին TransferWise-ը, ես մի 7 տարի արդեն դրանով վճարումներ եմ անում տարբեր երկրների աշխարհում։ Իրա principle-ը ինքն ինչու է այժմ գալիս, օրինակ բանկային փոխանցումից ու PayPal-ից, որ ինքը հիմնված է տարադրամի փոխանցում փոխարկումների վրա։
ինքը ամեն երկրի հետ, որտեղ այդ երկրի հետ աշխատում է, բալկ փոխանցում է անում, ավելի լավ ռեյթով ու կարող է ավելի փոքր քո փոխանցումները ավելի շահավետ բան տա, ռեյթ տա, հա, ավելի լավ բանով։ Ու հիմնականում տրանսֆորմայզով որ փոխանցում են, օրինակ դոլարից ամեն ընկերությունը փոխանցում է այդ երկրի լոկալ currency account-ին, հա, օրինակ ես երբ որ փոխանցում եմ մեր տարբեր աշխարհում գտնվող contributor-ների, իրանք պետք է իրանց հաշվի համարտան ոչ թե դոլարով, այլ իրանց local currency-ով ու փոխարկում է տեղ ունենում ու ամեն դեպքում այդ fee-ն, որը գանձում է transfer-wise այդ փոխարկման rate-ը, շատ ավելի քիչ է, քան եթե PayPal-ով փոխանցենք, քան wire-ով փոխանցենք։ Բայց դա էլ իհարկե ինչ-որ limit-ի դեպքում, եթե դուք օրինակ 5000 դոլարից ավել եք ստանալու, այդ դեպքում ավելի ձեռնտու է wire-ը, որտեվ transfer-wise-ի դեպքում ինքը fixed չի, կախված է գումարի չափից, հա, տոկոսներա։ Wire-ի դեպքում հիմնականում fixed է, օրինակ վճարողը 30 կամ 50 դոլարա տալիս, ստացողը 20 դոլար։ Այդ ավելի քիչ է գալիս, քան եթե 5000-ից բարձրի դեպքում տոկոսներն է, հա, գումարվում transfer-wise-ի եւ currency exchange-ի։ Հիմա եթե ուզենաք վճարում ստանալ, կարող եք հանգիստ օրինակ եվրո կամ pound-ով account բացել ձեր բանկում, ստեղ ու այդ account-ի վրա ստանալ transfer-wise։ Ձեզ պետք չի գրանցվել transfer-wise-ում։ Transfer-wise ունենում է գործատու վճարողը, ինքը այնտեղ նշում է ձեր բանկի տվյալները, ձեր ոչ դոլարային currency ու փոխանցում է այդպես։ Ու բավականին շահավետ է գալիս, ու նույնիսկ կարելի է երբեմն որոշ գործատուների հետ պայմանավորվել, որ այդ fee-ն իրանք բանանեն։ Իրանք ձեռը տալիս, որ իրանք բանկային փոխանցում չեն անում, որտեղ այդ ամենա թանկն է։ Ասենք այդ մի 10 դոլարը իրանք օքեյ են։ Դրան չէ։ Այս պահին չկա, բայց ոնց որ ասում են կլինի։ Իրականում PayPal-ից այնքան չեղա, որ արդեն պետք էլ չի, կարելի է բան անել, որտեղ աշխարհում ես ամսական տենց 100 հոգու փոխանցումներ եմ անում, տարբեր ոնց որ մեր բանին, պրոյեկտներով, ու համարյա PayPal-ը ոչ մեկ էլ չի ուզում ստանա, որտեղ տոկոսները շատ բարձր են, անիմաստ, ձեռք չի տալիս, հիմա կարելի ասել TransferWise-ն է ամենաբան ստանդարտներից դարել։ Այս մենակ Upwork-ին չի վերաբերում, եթե դուք առնակ remote կամ freelance աշխատում եք միանգամից ընկերության հետ, ոչ թե հարթակի միջոցով։ Հարթակները բնականաբար ամեն մեկը իր կանոնները, իր սահմանափակումները ունի, պետք է իմանաք այդ հարթակի վճարման պայմանները, հա, Payoneer-ը էլի տարբերակ է, շատ այնց հարթակներ են դրա վրա աշխատում, բայց օրինակ մի 8 տարի առաջ, երբ որ ես 7-8 տարի առաջ, որ ես պետք է աշխատավարձ այսպես ասած ստանայի ամերիկյան ֆիրմայից, Payoneer-ով չեղավ, ես փոքարտը պատվիրեցի, ինքը աշխատում էր կոնկրետ հարթակների հետ, հա, ֆրիլանս պետք է գործատուն այդ հարթակից լիներ, որ փոխանցեր, ես չի կարող որպես այդ ֆիրման, ինքը տալիս էր ինչ-որ Bank of America-ի հաշիվ, որը ինչ-որ միջանկյալ հաշիվ այ վայլեն, ամեն դեպքում փոխանցումներ դրա վրա չէր գալիս, մենակ հարթակի միջոցով կարելի արվի։ Այդտեղ բավականին տենց տարբեր բաներ կան, հիմա workaround-ներ կան, չգիտեմ, Payoneer-ի դեպքում ոնց կանխիկացնել, ոնց փոխանցումներ անել, այդ ավելի այդպիսի նրբություններ օրինակ շատ քննարկում են այդ նշած Facebook-յան խմբերում, օրինակ Upwork-ի խումբ կա, որտեղ միշտ, չգիտեմ, սկզբնակները հարցեր են տալիս, ավելի փորձառուները ուղղություն են տալիս, բավականին օգտակար է լինում, կարակ փորձեք։ Բայց մի խոսքով այդ խնդիրը արդեն այդքան սուր չի դրված, եթե սկսեք remote կամ freelance աշխատել, արդեն այդ ամենամեծ խնդիրներից չի, հա, որ պետք է վճարումների պահը մտածել, որովհետև առաջ այդպես մեծ բան էր, հա, խնդիրեր, երբ որ ուզում էիր remote աշխատել։ Ներողություն, իսկ Upwork-ով որ տարբերակն ամենահարմար վճարում ստանալու։ Արդեն անհատական, կախված է ընդ որում նաև շատ տարբերություններ կա, թե դուք այստեղ որ բանկից եք օգտվում։ Բանկեր կան շատ արագ է փոխանցումը գալիս, խնդիր չի լինում, բանկեր կան, մեկ էլ պահիտակ իրանց միջանկյալ բանկը խնդիր է լինում, օրինակ ինչ-որ վերջերս որ բանկներ, որը այն բանկերը, որոնց միջանկյալ բանկը Bank of Georgia-ն էր, փոխանցումները չէին նստում, լրվում էին ինչ-որ, ոչ մեկ չգիտեր։ Այդ քննարկումներից էս հասկանում, որ հա, մենակ կոմոդ չի խնդիրը, մենակ կոմոդ չի ուշանում, պետք է նաև հետաքրքրվեք, օրինակ այդ հարթակով, որ դուք աշխատում եք, որ Payoneer-ով որ վճարում եք, օրինակ որ բանկերն են, որ լավ են աշխատում։ Որում ասեմ, բանկեր կան, որ դրսից եկած եկամուտի հետ օրինակ օքեյ են։ Դու ես ինչ-որ հաշվին դոլարներով ինչ-որ գումարներ ես տանում, եվրոներ, իրանք մեկա։ Բանկը ասում է, «Էս ինչ է»։ Ոչ միայն, հա։ Ես մի քանի անգամ հարցրել եմ ագրեսիվ խմբերում, այնպես
եղավ ամենալավ լուծումը քարտ Pioneer-ի քարտ պատվիրելն է, որ այժմ լինի, բայց մեր քարտը պատվիրեցի միջև եկա հասավ, իմացա որ Easy Wallet-ով կարամ այդ Pioneer-ի account-ը կցեմ առանց քարտի։ Հա, ինչ որ տած բաներ կա։ Մի 10 անգամ հարցնեմ, ոչ ոք դեռ տեղ։ Անթադ փոխվում է, հա։ Էլ իմ ստացվում է իմ չի քարտինը տարեկան ինչ որ փոխակում վճարտալու միանգամից։ Այդ էլ անընդհատ փոխվում է, գիտեք, ասենք կարող է ինչ-որ բան այդ Easy Vault-ը նոր այդ feature-ը մցրեն, նոր բան արել, պետք է անընդհատ ոնց որ թեմայի մեջ ենք, անընդհատ հետաքրքրվեք, դրա համար է կարևոր մի քիչ այդ community ունենալը, հա, այդ Facebook-յան խմբեր բան, որ մարդիկ իրարիցել են ահագին բան իմանում, կամ օրինակ անցած տարի խնդիրեր Pioneer-ի հետ global խնդիրեր, որ գումարները սառեցվել էին, ոչ մեկ չէր կարող կանխիկացնել ինչ-որ մի հատ, ինչ-որ խայտառակ բաներ, բան իրանց հետաքննություններ սկսվել իրանց դեմ, ինչ-որ Գերմանիա մի խոսքով պրոբլեմներ, բոլորը վայ, վсё, մեր փողերը կորավ, հհ, ինչ ենք անելու, հետո ինչ որ լուծվեց։ Այտենց բաներ շատ է լինում, ու մանավանդ սկզբի ժամանակ, որ չես իմանում, խառնվում ես, լավ կլինի, այտենց քիչ ակտիվանաք այդ համայնքներում, նույնիսկ դեռևս եթե չեք սկսել աշխատել, արդեն կպատկերացնեք, հա, ինչ խնդիրներ ալինում։ Ունենք, ես ֆրիլանս չեմ աշխատում, այդ հարթակներում չեմ աշխատում, բայց այդ խմբերին, որ հետևում եմ, շատ հետաքրքիր է հասկանալ, ինչ է կատարվում, հա, ոլորտում։ Ինչ խնդիրներ կան, որ եթե հանկարծ շատեր եթե ինձ հարցնում են, արդեն կարողանում եմ ուղղորդեմ։ Իդեպ մի հատ էլ տենց բան ասեմ այդ հարթակների ու վճարումների հետ կապված, նույնիսկ եթե դուք այստեղ գրանցված եկամուտ չունեք, հարկ չեք մուծում, դեպքեր գիտեմ, որ բանկերը Upwork-ի statement-ը ունիքը տալիս, օրինակ տարեկան դուք ինչքան եք եկամուտ ունեցել հարթակից, այդ փաստաթուղթը որ տալիս է հիմքա հայաստանյան բանկերում, որ դուք օրինակ վարկ հիպոթեք գրանցվեք, ինձ որ ինքը ֆրիլանսը այնպես չի որ բան, հա, շատ բանկեր նույն դեսպանատներ, եթե պետք է եկամուտ ցույց տակ, կարող եք նաև այդ տիպի գործատուի նամակի փոխարեն այնպես statement-ներ, հա, ներկայացնենք, ինքը միանգամայն նորմալ բան է դառնում արդեն։ Ինչ վերաբերվում է remote-ին, remote-ի նրբություններ կա աշխատելու փաստաթղթային, այդ արդեն կախված երկրի հետ, ես տենց մեծ ընկերության հետ չեմ աշխատել, որ ասեմ ոնց են իրան գրանցում, հա, հեռավար աշխատողին, ինչ-որ բան ունեն, բայց օրինակ Ամերիկայում այդ բավականին այնքան այնպես լղոզված բան է, այդ պայմանագրերը ու դրանց լեգալությունը, հա, այնտեղ, քան որ էլեկտրոնային ստորագրությունը շատ հանգիստ սկանարած ուղարկում է, ընդհանրում է, թղթերն է տենց ոչ մեկ չի նայում, սովորաբար օրինակ ես ինչքան արել եմ կոնտրակտները, ասենք ինչ-որ կամ եղել են, կամ չեն եղել, կամ ինչ-որ sense, ասենք 5 տարի աշխատում եմ, եկե որոշում են կոնտրակտ անեն եւ այլն։ Մի քիչ շատ լղոզված է, պետքա արդեն կախված ընկերությունից ինչքանով այնքա դրա վրա խորանում ու կախված երկրից ու այդ երկրի օրենսդրությունից, remote-ի դեպքում պետքա մի քիչ բան անեք, էլի նրբությունները հասկանաք ու լավ կնի նաեւ, չգիտեմ, մարդկանց հետ խոսեք, ովքեր remote աշխատել են, փորձ ունեն, կասեն իրենք ոնց են այդ խնդիրը լուծել, հա, նույն հարկային ֆորմանն է, նույն վճարումները ու փաստաթղթերը։ Ամեն դեպքում նման տիպ փաստաթղթերը, պայմանագրերը լրիվ հիմք են ու նաև remote աշխատելուց դա էլ ասեմ, չգիտեմ, stock option-ների մասին լսել եք, որ շատ օրինակ ստարտափեր, ֆիրմաներ IT-ում աշխատողներին կարող են option-ներ, հա, տրամադրել ու այդ մի նախկին ընկերությունը, որ ես աշխատում էի, շատ մեծ խնդիր էր Հայաստանի աշխատողների համար նմանատիպ բաներ անելը, այս վերջերս լավ նորություն կա, որ այդ հարցը լուծվել է։ Հա, մանրամասները լավ չգիտեմ, բայց արդեն այդ հարցը կա, այսինքն դուք աշխատելով ստեղ դուք կարող եք ինչ-որ մասնաբաժին ունենալ ընկերությունում, ինչը շատ մեծ բենեֆիտ է իրականում, էլի։ Դե լավ աշխատեք ու ֆիրման լավ լինի վերջո, ձեզ համար էլ շատ լավ կարող է լինել։ Օրինակ, չգիտեմ, շատերի մոտ բաներ կա, հարցեր առաջանում, թե ինչ գործ կարելի է անել remote։ Բարեբախտաբար բանից lockdown-ից հետո այդ մի քիչ շատ online-վեճ շրջանակա, ես միջև այդ վրա աշխատում էի, շատ հիմնական գործեր անում էին, հիմնական տեխնիկական, հա, բաներներ, կոդինգեր, կամ դիզայներ, բաներ, հիմնականում տենց մի քիչ սահմանափակ է շրջանակը։ Անցած տարի, որ ֆիրմաները գործատները հասկացան, որ իրականում ահագին էլ բան կարելի է անել remote տարբերակով ու իրականում անպայման չի, որ գործը տուժի դրանից, հիմա շրջանակը շատ ալայնացել, օրինակ ես որ անում եմ operations, ինքը մի քիչ
բանը, օրինակ ամերիկյան ֆիրման չէր պատկերացնում, որ կարող է operations-ը outsource-անի Հայաստանում, որտեվ ինքը ներառում է բավականին, չգիտեմ, բաներ, որ դու պետքա ԱՄՆ համար ունենաս, գոնե որ ինչ-որ տեղերից կոդեր ստանաս կամ զանգես, չգիտեմ, այնտեղի հարկայինին, insurance-ների հարցելուց ես եւ այլն, կամ այդ ամեն ինչը հնարավոր է անել ստեղից, լիքը գործիքներ կան, ճիշտ է, բանկեր կան, օրինակ Bank of America-ն, որի հետ ես աշխատում, ինքը ահա որ տուպոյ է ու ամերիկյան համարից բացի ուրիշ բան չի ընդունում, two factor-ի համար ու ուրիշ տարբերակել չի տալիս, ասենք իրականում մեր բանկերը շատ ավելի զարգացած են, ասեմ ես, քան այտենց առաջատար մեծ բանկերը նույն Ամերիկայում, չգիտեմ, token-ով կամ authenticator app-երով բանով միշտ խնդիր է լինում։ Իրանցը ասեմ, չէ, իմ փորձից ասեմ, ամերիկյան ֆիրմաների, որ աշխատում էի տարբեր կլիենտների բաների հետ, կարող ասեն, օքեյ, ձեր քարտի տվյալները Word-ով կլրացնեք, մեզ ուղարկեք, մենք process-ing անենք manual։ Ու դա շատ ընդունված պրակտիկա է, միջև հիմա էլ էլի, օրինակ լիքը մարդիկ ասում են, օքեյ, ձեր քարտի տվյալները ես Word-ի մեջ լրացրեք, մենք manual ստեղ process-ing անենք։ Չի ասի, որ security-ն այնտեղ բան է, ու text notification of security-ն արդեն բավականին հնացած է, որտեվ դա էլ են կարում բան անել, ավելավ է ինչ-որ authenticator application-երով անել եւ այլն։ Մի խոսքով բաներ կա, որ հա, այստեղ մենք ավելի առաջ ենք, բայց դժվարացնում են աշխատանքը, բայց իրականում հնարավոր է նույնիսկ operations անել, աշխարհի, չգիտեմ, 100 ամսական 100 payments-ներ ուղարկել Հայաստանին գտնվելով, տարբեր հարթակների հետ աշխատել, նույնիսկ դե կան բաներ, օրինակ հարկայինի ԱՄՆ-ը ինչ-որ պետ ռեգիստրի ինչ-որ մի բանի edge ամերիկայի IP-ներից դուրս հասանելի չի։ Բացում է success denied։ Ու դրա համար բարեբախտաբար կան VPN-ներ, ամեն ինչի համար կարելի է լուծում գտնել, կամ այդ նույն text message-ը, որ ուղարկում են ինչ-որ կոդեր հաստատման բան, դա էլ կարելի է անել, էլի virtual համար գրանցելով։ Մի խոսքով տարբերակն է շատ կա, այդ կոնկրետ ես ասում եմ իմ operations-ի financially բանով, բայց շատ տարբեր գործեր կարելի է remote անել, ու ես կասեի նույնիսկ, չգիտեմ, ինչպես sales-ի ոլորտում հիմա այդ մեր ընկերությունը, որ պատմեցի իմ ստարտափը, մենք շատ ընկերություններ պետքա գալիս անել վաճառքների որոշակի ֆունկցիաներ sales-ի outsource են անում, ու մենք անում ենք օրինակ այդ առաջի lead generation pool-ը, իրենք տալիս են իրենց մոտավոր թիրախային բանը, ինչ տիպիկ client-ներ են իրենք փնտրում, ու մենք գտնում ենք իրենց համար ընկերությունները, կոնտակտները, մարդկանց profile-ները, անում ենք առաջնային outreach-ը, չգիտեմ, LinkedIn-ով եւ այլն, այնենց գործը, որ շատեր հասկացել, վա, ինչ լավ է, կարող ենք outsource անենք, ու հետ կարևոր չի, որ լինի native speaker թեկուզ Ամերիկայում, այնց բավականին ընդլայնվում է շրջանակը, անկախ ձեր մասնագիտական ոնց որ բանից, ինչով եք դուք զբաղվում, կարող եք շատ տարբեր բաներ փորձեք։ Իսկ եթե դեռ ասենք, չգիտեմ, մասնագիտական չեք, բան չունեք, դա շատ պահանջված, կարող եք օրինակ սկսել remote freelance աշխատել որպես virtual assistant, այդ հիմա շատ տարածված է աշխարհում, մարդիկ ովքեր շատ զբաղված են, չգիտեմ, անթա տարբեր տեղեր են լինում, տարբեր պրոյեկտների մեջ են ներգրաված, մեկին վերցնում են remote, ով իրենց համար օրինակ իրենց կալենդարն ամենիջանում, իրենց պայմանավորվածությունները, օրինակ ինչ-որ մարդու հետ պետք է հանդիպեն, ձեզ կապում են, ասում են, օքեյ, իմ կալենդարում ժամ քթի, ու հաճախ հենց virtual assistant-ները իրար հետ պայմանավորում են մարդու, իրար օրինակ ժամ են գտնում, կամ պետքա flight reservation անել, պետքա hotel reservation անել, պետքա ինչ-որ բան առնել, պետքա research անել, օրինակ գրողները դինում են, որ մարդիկ ու պետքա research անել, օրինակ նյութերի fact checking անել, բան տենց virtual assistant-ին, ովքեր կամ ժամով են վճարվում, ասենք, չգիտեմ, ժամը $15, նո, այդ լավ գներն եմ ասում, կան շատ ֆիլիպիններում virtual assistant-ներ, որ մի դոլարով ինչ ուզես կանեն, կոդինգ էլ կանեն, բայց եթե տենց որակյալ միջին տենց շուկան նայես, բավականին շատ գումար կարելի աշխատել, ու նույնիսկ պայմանավորել retainer contract-ի մասին, ինչ նշանակում retainer, որ դու ինքը ձեզ վճարում ամսական, օրինակ 20 ժամ է իրան պետք գալու, ինքը գիտի մոտավոր 20 ժամ է պետք գալու, ու ինքը ձեզ արդեն 20 ժամի համար գումարը ամենամի ստաբիլ վճարում է, եթե դրանից ավել եղավ, օքեյ, պայմանավորված, չգիտեմ, ժամը $5-ով, $10-ով հավելյալ ժամերը կարող եք գրանցել, բայց դուք արդեն մինիմալ երաշխարված եկամուտ ունեք, նույնիսկ եթե դրանից քիչ եք աշխատում, հա, մի ամիս քիչ, մի ամիս շատ, բայց այդ retainer contract-ները շատ հավես են ֆրիլանսերների դեպքում, remote աշխատողների դեպքում, դրա մասին արժի խոսալ պոտենցիալ գործատուների հետ։ Ինչ էի ուզում ասել այստեղ,
Հա, նաև ֆիերի մասին, միշտ խնդիր է առաջանում հասկանալ, թե ոնց եք ուզում վճարվել, ինչ ֆորմատով, այդ ոնցրացի ժամավճար, ինքը բավականին տարածված է ֆրիլանսի մեջ, ու տան, կան տարբեր գործիքներ, որ նենից գործատուն կարող է ձեզ ասի, օրինակ ես Chrome-ի extension-ը install արա, ես կարող եմ տեսնել դու կոնկրետ իմ պրոյեկտի վրա, իմ edge-երում, հա, իմ platform-ներում, որոնք որ ես եմ աշխատում, ինչքան ժամանակ ես անցկացնում ու դրա համար են վճարում։ Մի քիչ բանա, անհարմար է, բայց կարելի է դրան սովորել։ Կամ որ ասում են, չէ, դու track արա, ու քո անկեղծության արտաբանի վրա են հույսը դնում, ու շատերը տենց աշխատում չեն կասկածում, որ դու ճիշտ կգրես, հա, ավել ժամեր չես գրի։ Հետո պետք է մի քիչ ուշադիր լինել գործատուներին, որոնք օրինակ virtual assistant-ը է, բայց ինչ-որ լավ չես հասկանում գործադման, անթատ իրան հարցեր ես տալիս։ Ես ոնց անեմ, ես ինչ անեմ, ես ինչ անեմ, ու ժամ ես գրում, որ ես հարցս, ես քան mail գրեցի, ես քան բան արեցի։ Քիչ այդ բաներին պետք է ուշադիր լինեմ, որ ինչ որ աշխատում եք ժամավճարով, աշխատեք շատ կլիենտի հետ, չափից շատ կոմունիկացիա չանել, հա։ Հիմա ասեմ մոտավոր որտեղից կարելի է կոնկրետ ֆրիլանսի մասին հարթակները չեմ նշում, հեշտ է գտնելը։ Կոնկրետ ռիմոտ աշխատանքներ ինչ որտեղից կարելի է գտնել։ Բացի նրանից, որ ընկերությունները իրենք իրենց բանի career բաժնում հիմնականում ունենում են ֆիլտր, որ ռիմոտները նա է, ու շատերը օրինակ սկսած Google-ից, փորձած Microsoft-ով ու փոքր ինչ-որ նոր ստարտափով, դու կարող ես նայել իրանց մոտ ռիմոտ աշխատանքներ, եթե սահմանապակում չկա, օրինակ հիմա remote US կամ remote EU time zone, European time zone, որը մեզ մոտիկա կարելի է ունենք այդ տիպի գործեր դիմել, կամ որ ասում եմ remote worldwide, ինձ համար մեկ է, դու որտեղ ես, որ անկյունում ես գտնվում, այդպես գտնել։ Հիմա այս մեր հայկական որոշ սայտեր էլ արդեն ունեն remote-ի, freelance-ի առանձին ֆիլտրներ ու բաժիններ, նույն staff.am-ը ունի, job.am-ը ունի, կարող եք ֆիլտրել միայն remote աշխատանքներ փնտրել, բայց օրինակ ցեղ remote-ը ինքը remote աշխատանքի նվիրված հարթակ է, շատ լավ բլոգ ունեն, հետաքրքիր content են անում, մի տղա է, ով այնպես մի օր որոշել է remote աշխատի, buffer ընկերությունում է սկսել աշխատել որպես operations head, ու տենց ինչ-որ community-ը է սկսել ստեղծել, ու այս remote motive Slack community-ա վճարովի անդամակցությամբ, բայց համ այնտեղ շատ լավ աշխատանքի հարտարություններ են լինում, համ արդիկ իրար հետ ահագին, չգիտեմ, հարցեր են քննարկում, խնդիրներ են լուծում, ու նաև հենց հայտարարությունների կայքա, որտեղ էլի լավ ֆիլտրով դրած է, եթե remote, ինչ remote, որտեղի remote, ինչ պայմաններով կարող եք գտնել, փնտրել, գտնել Angel List-ը, նո LinkedIn-ը, բարձա, իրանք էլ արդեն անցած տարի ավելացրեցին այդ բաները, ավելի շատ ոնց remote-ի փնտրելու ու առաջարկելու ֆունկցիոնալը, կարող եք այս ռեսուրսներից օգտվել։ Հիմնականում էս էր, մեկ էլ մեր ընկերությունում մենք էլ շատ բան ունենք, virtual assistant-ների կարիք ունենք, եթե ձեզ հետաքրքիր է սկսել ձեր remote freelance ճանապարհը, թեկուզ ադմինիստրատիվ աշխատանքանելուց կամ օրինակ ֆրիլանս նույն սելսում ներգրավելուց կամ դիզայն եւ այլն, կարող եք մեզ մեր միջոցով մենք կարող ենք օգնել նմանատիպ բաներ, մենք շատ կլիենտներ ունենք, որ սպասում են մեզնից կոնկրետ որակավորումով մարդկանց, մեր էջում կարող եք տեսնել, դիմել, մենք նաև անվճար training ենք անում remote աշխատանքի նրբություններին, այդ իմ նշած business communication-ը, digital literacy-ն եւ այլն, որոշ նրբություններ մեր փորձից, հիմնական թիրախը իհարկե դիկրետում կանայք են, բայց բացած ամանապակում չենք դնում, հանգիստ կարող եք դիմել։ Այդպես, հարցեր։ Օրինակ ինչ հետաքրքիր, ասենք այն մարդիկ, որոնք այս կանգնացեն երկուսանքի առաջ իրանք ֆրիլանս են ուզում, թե սովորական ստանդարտ օֆիսային աշխատանք, ու որը պետք լինի այդ ասպեկտը, որի վրա իրանք հիմնվեն, հասկանան ինչ առավելություններ կա, որն առավել։ Իրականում այդ survey-ը, որ ասցիք Obajobs-ի, այդ շատ կոգնի, որտեղ այնտեղ հարցեր միջոցով արդեն կհասկանաք, որոնք են օրինակ remote-ում կարևոր պահանջված ու պարտադիր պայման, հա, օրինակ մենակ եք սիրում աշխատել, թե ձեզ անպայման կարևոր է, որ դուք ինչ-որ թիմում լինեք, անընդհատ շփվող։ Այդ արդեն պետք է տենց հասկանաք այդ ասպեկտները, հա, այդ թիմ վորքի պահը, որ օրինակ ես գիտեմ ինչ կտան ինձ այս աշխատանքը, գիտեմ, որ ռիմոտը կտա մի քիչ ավելի շատ
ֆինանսական բան, հնարավորություն, իսկ ուրիշ ինչ կտա։ Նույն ճկունություն, օրինակ եթե ռիմոտ աշխատեք, կողա ստեղ զուգահեռ ինքը կարա լինի լրացուցիչ գործ, շատ հանգիստ։ Դուք եթե վստահ չեք, որ այդ կաշխատի բան կլինի, հաստատ կարող եք զուգահեռ սկսել բզբզալ ինչ-որ ամսական, չգիտեմ, մի քանի ժամ ձեր գործից դուր ժամերին անել, հասկանալ, եթե արդեն ինքը դարավ այնքան, որ համ պահանջարկնա շատ, համ եկամուտնա բավարար, կդառնա ինքը full time, ինչքան ավելի շատ կզբաղվեք դրանով։ Այսինքն կա այնպես միջակայություն, որ նաև մարդկանց հիմնական մոտիվացիան, որով իրանք հիմնականում այդ flexibility-ին որտեղից աշխատել եւ երբ աշխատել։ Հիմնականում էտա մարդկանց գրավում։ Հիմնական ծր բանը էտա։ Բանը կամերա գործեր, ընկերությունը որպես agency-ա, որը freelancer-ը։ Այդ դեպքում օրինակ նույն արկորքի agency-ն մեծովներ կամ ծեր դեպքում contact manager-ն ծեր freelancer-ների մատակարարը որակը շատ լավ, հա։ Ու հետո ոնց է քան իրանք աշխատանքը, որ շատ լավ հարց է։ Մենք իրականում ինչի մարդիկ նախընտրում են դիմել օրինակ մեզ ոչ թե Upwork, որ մենք մի հոգու հետ են աշխատում, իրանք չեն աշխատում նրանց հետ, մենք մեզ են վճարում, մենք ենք պատասխանատու կոպիտ ասած այդ մարդկանց աշխատանքի համար, մենք իրանց train ենք անում, մենք կցում ենք իրանց account manager, որը օգնում է, համ support անում, համ վերահսկում է որակը, որ ինքը բավարար լինի, ու բնականաբար ասենք մենք ունենք երաշխիքներ data privacy, մենք կիրառում ենք լավագույն, չգիտեմ, data storage information security guideline-ները, մեր բոլոր ասիստենտները իրանք աշխատում են կոնկրետ ինչ-որ software-ով, կոնկրետ ինչ-որ սահմանափակումներով, այդ առումով մենք այնց ավելի գրավիչ ենք դառնում, քան ինչ-որ պատահական մեկը, որ Upwork-ում իրանք կարող է hire անեն, հա։ Upwork-ում էլ կա agency-ներ, ու agency-ների հասկացում, որ agency-ներին դուք կարաս ու ամեն կարկաս կոնտրակտին նստային անես, որ այսինքն ինչ մարդը բանանում, վերջնական ֆիդբեքը գտնում է երկուսին էլ, համ անան ֆրիլանսերին, համ բայց որպես էջենսի ֆոնս ճիշտ հետևես այդ co-agency-ի տակ եկած ֆրիլանսերին։ Դե որտեղ մենք իրանց բոլորին շատ տենց նախ շատ մարակրկիտ ենք ընտրում, որ ճիշտն ասեմ, ենք առաջի փուլում 50 application ունեինք, որոնցից ահագին ֆիլտրվեցին, ու հիմա 5 հոգի են մնացել, 7 հոգի, բայց այդ ամեն ֆիլտրումը եղել է, օրինակ, երբ որ դու մարդուն ուղարկում ես Calendly link, որ ինքը appointment վերցնի քո հետ interview-ի, հա, չի ճոկում ինչ անի, օքեյ, ֆիլտրվեց, կամ բան appointment-ը վերցրեց, մեկ էլ չեկավ, օքեյ, կան պատկերացեք մարդիկ, որ ինք ինտերվյու են բանանում, նշանակում ու չեն գալիս, հետո ուղարկում ես տարական ինչ-որ բան, չեքլիստ, որ լրացրու սկիլերը, հա, որը լավ գիտես, որն ես ուզում անես, որը կուզես սովորես, չեքլիստը տարական չեն կարում ճիշտ լրացնեն, կամ չգիտեմ, չեն կարում տեղը գտնեն ինտերվյու Google Map-ից օգտվել, չգիտեմ, տենց բավականին ֆիլտրում ենք այդ առաջի փուլում, որ իրոք քթացակով, չգիտեմ, մի քիչ technically literate, ավելի պարտաճանաչ մարդիկ, իսկ մնացածը մենք արդեն անում ենք training-ով, օրինակ մենք չեն կարա մարդկանց ինչ-որ արժեքային համակարգ train անենք, հա, իրանք պետքա արդեն գան պարտաճանաչ բան, այդ բաները մենք ինտերվյուի ու տեստի ժամանակ ֆիլտրում ենք, մնացած օրինակ բաները, որ կարելի է սովորեցնել, business communication-ը, technical literacy center tool-երից օգտվել, այդ մենք այդ ամեն ինչը իրանց տրամադրում ենք, template-ներ, եթե օրինակ client-ը քեզնից research-ա ուզում, դու գիտես, որ պետքա օրինակ այս տիպի Excel սարքի file name-ը անպայման sense գրի, նամակի subject-ը sense գրի, թե չէ կկորի։ Այդ դրանք տենց հիմա շատերի համար տարական բաներ է թվում, բայց օրինակ այդ virtual assistant աշխատանքներ, որոնք շատ entry level կարան համարվեն, իրենք տենց բավականին նրբություններ են, որ մենք այդ ամեն ինչը ոնց որ պետքա make sure անենք, նոր այդ մարդկանց արդեն մեր պատասխանատվության տակ կապենք client-ներին, որ իրենք client-ների համար ծառայություն մատուցեն, այսինքն մենք որակի վրա շատ մեծ բան ենք դնում, էլի, մենք անձամբ training անում իրանց, ու բնականաբար սկզբի ժամանակ, միջև իրանք արդեն տեսնենք, որ ինքնուրույն կարողանում են կլիենտի հետ աշխատել, որպես միջնորդ աշխատում ենք իրենց հետ account manager-ի միջոցով։ Ճիշտ ասած, ավելի շատ դա դեր աշխատանքի ընթացքը ցույց է, քան ոչ թե հա, ինտերակցիան բարձր, բայց հետո ասենք 2 տարի կարող աշխատի, 2 տարվանքում ռեմոտ աշխատող փորձից էլ նույն Ֆիլիպինցի ու հնդիկ պրոֆեսիոնալ հարցազրույց անցնողներ կան։ Իրանք բոլոր այդ գործերին դիմում են, բոլոր։ Բայց հետո գործը իրական աշխատողը դիմում է ընդհանրապես քիչ, հիմա ու այդ
մարդկանց աշխատանքը, դու նույն ձեր agency member-ների աշխատանքը ոնց է ընթացքում ինչ-որ բան։ Անթադ feedback ենք բանանում։ Սկզբնական փուլում մենք նույնիսկ շատեր մեր ծանոթներն էին, ովքեր որ ուզում էին virtual assistant, իրենց բավական մեծ discount-ով նույնիսկ անվճար ինչ-որ ժամերով աշխատանք ենք տալիս feedback-ի դեմ, որ իրանք մեզ իրական լավ որակյալ feedback տան, որ մենք այդ մարդկանց որակը հասկանանք, հա, այդ մեր համար շատ կարևոր է։ Մենք անթադ բնականաբար ընթացիկ feedback ենք հավաքելու աշխատանքի վերաբերյալ, ու հետո նոր այդ մարդիկ անմիջական սկսեն աշխատել client-ի հետ։ linaster.com Որիշ հարցեր։ Ինձ լեգալ բայերն եմ ուղջ հետաքրի Հայաստանում, իրական իտակում ճիշտ ապրի անցելնա կամ որ նա մինուսները վերանցվելու ու մինուսները չպրանցվելու։ Ես խորդ կտամ ինչ որ մի IT ոլորտի հետ փորձ ունեցող հաշվապահի հետ խորհրդակցել։ Թեկուզ ինչ-որ ծանոթ կամ ծանոթի ծանոթ, խորհրդակցեք ինքը կասի ձեր կոնկրետ դեպքում ինքը արժի թե չէ, որտեվ կարա շատ տարբեր լինի եկամուտի չափից, ոլորտից, ձեր նպատակներից, արժի խորհրդակցել, հա, չկա, ճիշտ չես կարա ասես, հա, համապայման գրանցվի կամ չէ, շատ անհատական։ Ես մարգիրեր ասում եմ կյանքում ինձ ստիպեն սպանեն, ես երկրից կգնամ, բայց չեմ գրանցի, հարկ չեմ ուծի։ Մարդը ասում է, հիմա աշխատում եմ, փող եմ աշխատում, ոչ միտեղ ոնց որ պետությունը չի տեսնում, որ ես թեկուս ասենք դոնեյշններ եմ ամ եւ այլն, բայց չի տեսնում, որ ես բան եմ անում, ուզում եմ հարկ ուծեմ։ Ունակ մարդ կա, ունակ ես գործատուներ ունեի, որ ասում են մենք այդ հարկը մեր վրա կվերցնենք, իրանք իմ աշխատարձը կբարձրացնեն այնքան, որ ես տարբերություն չզգամ հարկ ուծելով, հա, իրանց համար կարևոր է, որ ես այդտեղ գրանցված լինեմ, օրինակ հարկ վճարեմ, իրանք խիղճն էլ հանգիստ լինի, տենց էլ է հնարավոր, էլի դուք չեք կորցնում արդյունքը։ Հաստատ այդպեսի հստակ օրենք չկա, չէ՞, եթե ֆրիլանսերը ասես, չկա, դեռ չկա, կարաս չգրանցի, կարաս, հա, ու տենց էլ անում են շատերը, բայց հիմա դրա վրա աշխատում են, այո, ու կառավարելը դժվար է, էլի ֆինանսի հարցերով։ Նո, պատկերացրեք, բանկը կսկսի ասել, «Էս ինչ փոխանցումներ է ստանում բարբերաբար»։ Հա, ստաժ չես ունենում։ Ստաժ չես ունենում, ու հետո եթե Հայաստան ուսյակի ապրելու, դու չես ստանաս փոթեր։ Այդ մեկը ըստ օրենքի, դու եթե տրանսֆեր ստանաս, տրանսֆերի համար պետք օրենքով պետք է հաշվես, թե հիմա ոչ մեկ չի ունենում։ Բան ֆրիլանսերի դեպքում, այդ ազեի դեպքում դու շրջարկես 5% ստանի, եթե պրոստը եկած եկամուտից հալ օրենքով տես բան 23% պետք է դարձ, դեպքում ազեն միապի ծառա։ Մերսի բոլորին, հուսով եմ օգտակար եղավ։